Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արեմության Հայաստան հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորված ծրագիրն է, որոշ ճամփորդություններ կարելի ամենակ ներքին խաղաղության բանել, իսկ վիրավոր խոհանիշողությունը երբեք բուժվելու չի, Արևելյան Հայաստանը նորից է պատմությունը խեղաթյուրում, Ոսկանյանը տեղանունեն է վերծանում, Գետավանա հուշարձանը ադրբեջանական վանդալիզմի թիրախ, Բրիտանիայի ողորմությունը Արցախին, իրանցիների ու հայերի մշակութային կապերը թեզամակարդակին հուսալ, Փարիզ Կոմիտաս թատերական ներկայացումն նշանց տվալ։ Ցավով տեղեկացնում ենք, որ մի քանի ամիս ծանր հիվանդության դեմ երկարատև պայքարանը ետը 91 տարեկան ու մահացել է Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանին հայրը Ստեֆան Մարկոսյանը։ Նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանը յուրան հոր մասին ասել է. Նա վերադարձավ Արևմտյան Հայաստան յուրան նախնիներին երկիրը։ Մարկոսյաների ընտանիքին պատմությունը ներկայացնում է ընտանիքի բարեկամը, ով գեղարվեստական նուրբ ճաշակով նկարագրում է Մարկոսյան ընտանիքին անցած ուղին Արևմտյան Հայաստան մինչև Ֆրանսիա։ Մարկոսյաններին ընտանիքը հայ տարագրյալ ընտանիքներն մինն ավերը երի թուրքական կառավարության կողմից հայերի դեմ իրականացրած ցեղասպանության հետևանքով սփռվալ են աշխարհով մին, գաղթի ճանապարհին կրել է բազում դժվարություններ։ Մենք ցանկանում ենք ավելի լավ հասկանանք այս ընտանիքին ծագումը, վերը ձևավորվալ է մեր նախագահ Լիդիա Մարկոսյանին անձը։ Հենց սկզբից Արևմտյան Հայաստանն այլ էր։ Երի թուրքական կառավարության հրամանով բարձրագույն օղակները մշակված ծրագրին համաձայն Մարաշ քաղաքին հայ բնակության հետ դժոխք է սկսվել։ Մարկոսյաների ընտանիքի պատմությունը կարիք ցանոթանաք Western Armenia Twin Site-ում։ Ես պատմական Հայաստանա վարչապետը ճում, առաջարկում ձեր աշխատասենյակը տեղափոխիք պատմական Հայաստան։ Արևելյան Հայաստանը ազգային ժողովը կառավարության հետ հարց ու պատասխանին վախտը ասալա Նիկոլ Փաշինյանը։ Տեղին է Արևելյան Հայաստանա ղեկավարին հիշեցնելը, որ հա, ինքը պատմական Հայաստանա վարչապետը չի, ու իրավունք չունի Հայաստանա սահմանների նիկյա։ Մի քանի պատմական փաստեր է պետք հիշեց։ 19 հունվար 1920-ին Փարիզի խաղաղության վեհաժողովին վախտը դաշնակից տերությունների գերագույն խորհուրդը դեֆակտո ճանաչել է Հայաստան պետության անկախությունը։ Հայկական միացյալ պատվիրակության համանախագահներ Պողոսն ու Բարինու Ավետիս Ահարոնյանին հրավիրել են Փարիզի խաղաղության վեհաժողով ու պաշտոնապես տեղեկացրել են հայկական պետության ճանաչման մասին։ Հայկական միացյալ պատվիրակության ներկայացրած պահանջներին ի պատասխան դաշնակիցների գերագույն խորհուրդը կայացրել է հետևյալ որոշումը։ Առաջին, Հայկական պետության կառավարությունը ճանաչում է որպես կառավարություն։ Երկրորդ, այս որոշումը չի կանխորոշում Հայկական պետության սահմանային հարցը։ 11 մայիս 1920-ին Սան Ռեմոյի խաղաղության վեհաժողովին վախտը դաշնակից տերությունների գերագույն խորհուրդը դեյյուրե ճանաչել է Հայաստան պետության անկախությունը։ Սևրի խաղաղության պայմանագրի կնքմանը նախորդել է հետևյալ գործողությունը. 1920-ին մայիսի 11-ին թուրքական պատվիրակությունը հրավիրվել է Փարիզի խաղաղության վեհաժողովին, շտեղ նրան ներկայացվել է խաղաղության պայմաններ։ Դաշնակից ուժերի մեջ այլա նաև Հայկական պետության պատվիրակությունը, խաղաղության պայմանների նախաբանումը, վերը հետագայում տարալա Սևրի խաղաղության պայմանագրի նախաբանը, Հայաստան նշված է դաշնակից պետությունների շարքում։ Սրանավ դեյյուրե ճանաչվել է Հայաստանի անկախությունը։ 24 փետրվար 1920-ին Փարիզի խաղաղության վեհաժողովին Հայաստանի սահմանը որոշող հատուկ հանձնաժողովը ներկայացրել է զեկույցի առաջարկներ Հայաստանի սահմանը որոշող հանձնաժողովի մասին։ Ըստ էության տամյակ օրինական որոշումն է Հայաստանի պետության ու Բաքվի հանրապետության միջև սահմանազատումն իրականացնելի վերաբերյալ։ Սևրի պայմանագրի 92-րդ հոդվածը վերաբերում է Հայաստանի սահմաններին, հարևաններին հետ։ Ադրբեջանը ու Վրաստանի հետ Հայաստանի սահմաններին որոշվել ու շահագրգիր երկրների համաձայնության միջոցով։ Այն դեպքում, երբ շահագրգիր երկրները մինչև 89-րդ հոդվածում հիշատակված որոշումը նորից չեն կարողանա համաձայնության որոշել սահմանեն, ապա խնդրո առարկա սահմանեն որոշվելու է գլխավոր դաշնակից ուժերի կողմից, վերնել տեղում կիրականացնել նաև սահմանանշումը։ Իրանագետ Վարդան Ոսկանյանը Facebook-յան հյուրան էջումը գիրում է. Թապակյուղերին անուն են ադրբեջանական են, Բաղանիս, Այրում, Աշաղի, Ասկիփարա ու այլն։ Ուրեմն Այրումը հայտնի ցեղանուն է, ու այդ ցեղի ներկայացուցիչներն շատ ուշ ժամանակներում հայտնվել են Բաղանիսի միասնական հայկական պատմամշակութային տարածքումը Ամառանոց, Ձմեռանոց իրանց թափառումներին վախտը։ Աշաղի բառը ադրբեջաներենից թարգմանաբար նշանակում է ներքին, իսկ ասքիպարան հայերեն ոսկեպարի ադրբեջաներենում աղճատված տարբերակն է։ Ուստի, դա ներքին ոսկեպարն է, նույն ոսկեպարի պատմամշակութային հայկական տարածքի մի մասը, շտեղ կրկին չափազանց ուշ ժամանակներում էլի հայտնվել են Այրումնեն։ Օկուպացված Արցախան Մարտակերտաշրջանին Գետավան շենումը ադրբեջանական ղոլը ոչնչացրալա Գետավան գյուղի ինքնապաշտպանության հետի զոհված Գետավանցի ազատամարտիկների հիշատակին հետի կանգնեցված հուշարձանի պատին ամրացված հուշատախտակներ։ Վիդեոյն վերջումը արվամատա։ Գետավանի հուշարձանը պաշտոնապես պեցվալա 2016 թվականին։ Հուշարձանը կենտրոն տեղադրված այլալ քանդակագործ Վարազդատ Համբարձումյանի կերտած խաչքարը վերը ևս ոչնչացվալա։ Հարկ ընկամարում նշինք, վերսավարպետի նմանօրինակ միակ աշխատանք չի Արցախում։
Britanian Artsakhin hinch vogormutuna aracharkum her tare arachel general Thompson-ը Շուշիա iler. Artsakha hay pastakanneri tsaner vichaka amenaverchin glukhna 35-ամյա hakamartutyan mechin. Veri hetevankav Artsakha 100 000-avor khagabnakichner stifatsin iler thogin yurans tnere. Antsats septemberin Azerbaijan-ը razmakan gortzoghutyunav irakanatsrala o okupatsral Artsakhը. Artsyunkum hamarya sagh etnik hay bnaktsyun mot 100 000 mar tegahanvala o apastanacharal Hayastan. Shteg bakhvala martasirakan tsandr khntirnei Սրա մասին Մեծ Բրիտանիայի խորհրդանի համայնքների պալատում միջազգային աջակցություն Արցախից հայ փախստականների թեմայով քննարկման վախտը ասալա Մեծ Բրիտանիայի եվրոպական հարցերի նախարար Լեո Դոչերտին։ Անդրադառնալով մարդասիրական արձագանքման շրջանակներում միացյալ թագավորության գործողություններին ինքը նշել ավել Մեծ Բրիտանիան շարունակում է գործանել երկու երկրների միջազգային գործընկերներին հետ աջակցելու իրավիճակին հումանիտար արձագանք տալին։ Անցյալ սեպտեմբերին մունք հայտարարալնք 1 միլիոն ֆունտ ստերլին կարմիր խաչից հատկացնելու մասին հակամարտությունն ատուժած ամենախոցերի մարդկանց օգնելու հետի ու մունք իհարկե շարունակելունք այդ խնդիրին դիտարկելը, ասալա ինքը։ Ինքն նաև ասալա, որ Բրիտանիան աջակցումը Բաքվեն սեփական տեղահանված բնակության վերադարձին հետի տարածքներ ապահովելու, ինչպես նաև վերադառնալ ցանկացող էթնիկ հայերի ինտեգրման ապահովման հարցումը։ Ինչ օգնություն է առաջարկում Բրիտանիան Արցախցիներին 100 տարի անց Էմպենան յետը վեր գեներալ Թոմսոնը Անդրանիկ Օզանյանին համոզալա վեր շուշվակող Վնկենա, հետո հայկական Արցախը ցեղասպանված Շուշին հետ հանձնվալա իրանական գավառի անունով անհայտ պետությանը Բաքվի նավթի դիմաց։ Խորհրդային իշխանության սաղ 70 տարիներին վախտը Բրիտանիան սպասել իսալ վեր Բաքվա նավթը յետա յուրան, ինչի հետի ու 100 տարի առաջ ու հիմա անհրաժեշտ է չեզոքացնել հայերին։ Մհենգ բրիտանացի նախարարը ասում է, որ յուրան երկիրը 1 միլիոն ֆունտ ատվա փախած Ղարաբաղցիներին օգնելու հետի։ Ավելին Բրիտանիան օգնում է Ադրբեջանի տարածք նախապատրաստել հայերին վերադարձ ու ինտեգրման հետի։ Իսկապես ցինիզմի սահման չկա։ Հայերի յուրանցիների մշակութային հարաբերությունն հաստատ վան հազարամյակներին վախտը, սակայն վերջին 30 տարում այդ հարաբերությունն թվակոխան թեզափուլ, թեզա իմաստո նշանակություն ստացավ փոխադարձ ճանաչողության շնորհիվ։ Իրանը հնագույն ժամանակներից հայերին հետի ընդունվալա որպես հայրենիք, մի երկիր, որտեղ հայերը յուրանց համարումն եւ հայ եւ իրանացի եւ պահպանելավ յուրանց ինքնությունը միահյուս վան իրանական հասարակության նհետ։ Մատենադարանում Իրանը հայ անվանի նկայջ Անդրես Սևրուգյանի 130-ամյակի ներված գիտաժողովում այդ կարծիքը հայտնել արել Վելյան Հայաստանում Իրանա Իսլամական Հանրապետության արտակարգ լիազոր դեսպան Մեհդի Սոբհանին։ Մունք պետրուն գնհատում է զդերը ու այն համարում արժեքավոր սոցիալական կապիտալ Իրանցի ու հայ ժողովրդերի միջև բարեկամության խորացման հետի։ Ով հավես, եթե ցանկանում ես հսնի սկսիրեցյալին պիտի խոնար լինիս, առաքինի ու կատարյալ մարդկանց ռչին։ Գեցե Հայաստանը, գեցե Իրանը, եզրափակալա Իրան ողջունի խոսքը Արևելյան Հայաստանում Իրանա արտակարգ լիազոր դեսպան Մեհդի Սոբհանին։ Պոլսամշակութային ու արվեստի հիմնադրամը թատրոնափառատոնի շրջանակներում 2020 թվականին առաջին դերումը թուրքերենա ու ֆրանսերենա բեմադրված կոմիտաս թատերական ներկայացումը նորից 2024 թվի մարտի 22-ից 23-ն նշանցելան։ Ներկայացումն են տեղի ունենալու ֆրանսիական Նիցա քաղաքին Կումանիս կոմպլեքս Բարսամյան եւ Ֆրանսիայի մայրաքաղաք Փարիզա Պաղի թատրոն դու ժիմնազ Մաղիբել թատրոններում։ Նշենք, որ 2022-ին օգոստոսին ներկայացումը ֆրանսերենա բեմադրվала Արևելյան Հայաստանի մայրաքաղաք Երևանումը։ Այս տարի 2024-ը կոմիտաս թատերական ներկայացման 100-րդ տարելիցն է։ Սիրելի հայրենակիցներ, սորվա հետ էսքան ընկնախատեսալ, շնորհակալություն ուշադրության հետի պնդկացիք։ Ես հիշում եմ, թե ինչպես էր հայրս, հայրենիքս պաշտպանում, թե ինչպես կռիվ գնաց եղբայրս, ես վաղուց էի հասկանում, որ իմ տունն ես, իմ անունն ես, ուր էլ որ լինեմ իմ հայրենիք, ու քանի ես կամ չի մոտենալ թշնամին քո սահմանին մոտիկ։